Գրիգոր Քեցյանը գրում է. Բարև իմ արյունակից, հայրենակից, քույր կամ եղբայր, պապիկներ, տատիկներ, հայրեր եւ մայրեր։ Հայրենիքի համար այս օրասական պահին մեզ թվում է, թե ամենքս ամենահայրենասերն ենք եւ մեր վարքաբանական գոտեմարտում անկաշկատ ենք։ Անզուսպ մեր հայրենասիրական կարծիքը մատուցման կամ ընկալման գործում։ Մեր պատմության վերջին 100-ամյակում մեր մեծերից մեզեր փոխանցվել երկու արատավոր կարծիք, որոնք ասացված դարձած մեզ հետապնդեցին առ այսօր՝ իցույց ողերեմ ճշտամիների։ Առաջինը, որքան հայ, այնքան վայ։ Երկրորդը, ինչքան հայ, այդքան անզեճում կարծիք։ Ու ամեն մեկս դարձած կարծյալ հայրենասեր, ուզում ենք հերվից թե մոտիկից, մեր գրկում խեղդել մեր հայրենիքը։ Ազգովի նմանվել ենք ոչ համոտ շինարարի, ով ուզում է տուն շինել առանց նախագծի ու առանց ֆունկցիոնալ նպատակների։ Տարակարծությունը վտանգավոր չէ լինի, եթե մեր ընդհանուր տանը վտանգ չսպանար։ Վտանգն այն է, որ մեր երեսի տարակարծիք հանրագումարից վաղուց ի վեր արժեքներ չենք ծնում։ Իսկ չխոսու համեստ, մեր զինվորները իրենց արյան ու կյանքի գնով ստեղծել են մի մնայուն արժեք, իմացյալ մահ, հանուն մեր ազգի և պետության ավերջական գոյության և միասնական կամքի։ Իշխանապողության մոլուսկը դարձել ենք ազգային բազմասերիալ 40-ամյա սպորտաձև և 4-ում 3 անգամ Հայաստանի ժողովրդի կողմից ընտրված վարչապետին կնքում ենք դավաճան և հողատու, մոռանալով մեր հերոսների վեհ պատգամը։ Հայրենի հողի պաշտպանության սրբազան գործը յուրաքանչյուրիս կյանքից էլ թանկ է, մեր վայ վախերով ու տարակարծիք քաղաքական մոտեցումներով հանդերձ։ Մենք ունենք 3 անվիճելի համընդհանրացնող և միացնող հենասյուներ, ունենք 1 հայրենիք, պետություն, 1 ինքնություն և 1 բազմադարյա արժեամակարգ։ Հայկական շահերի պողպատե շերեփը կարող է համաշխարհային կիրառման իրականություն դառնալ, եթե փորձենք ոչ թե էմոցիաներով առաջնորդվենք, այլ մեր խեղճը կառավարի մեր շահերին ու ռեսուրսները անհատական և հանրային։ Ալփինե Փարսեդանյանը գրում է. Քանի դեռ սուրն է կառավարում աշխարհը, ծիթնո ճողով զինված լինելը ծիծաղել է և անմտություն, ուժն է ծնում իրավունք, ուժեղինն է աշխարհը, հայրենիքը, ազատությունը, ամեն ինչ, ուզում ես փրկել, եղիր ուժեղ, քանզի թույլերը բարեկամ չունեն աշխարհում, Գարեգին Նժդե։ Աշխարհը ուժեղի և բռունցքի, միասնական մինչև վերջին շունչը կտրվող ազգի կողքին է։ Լափամանից մի քիչ կտրված տականքը այսօր չի հանգստանում, իշխանապողություն է ուզում, սարմանում է, և այստեղ այնտեղից հարց տալիս. Ում կողքին կանգնենք, Նիկոլի՞, նախ ձեր համար, այ ճիճուներ, այ ոչնչություններ, այ երկիրը քանդողներ, Նիկոլ Փաշինյան չի, Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյան է, և այո, այսօր, այս օրասական պահին, ազգովի պետք է կանգնենք և թիկունք լինենք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին և մեր իշխանություններին, մեր բանակի կողքին պետք է լինենք և իրենց թիկունքը պինդ պահենք։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը այսօր ԱՄՆ պաշտպանության քարտուղարի քաղաքականությանը հարցերով տեղակալ Քոլին Քահալինին ներկայացրել է ադրբեջանական լայնածավալ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրադրությունը, հաղորդում են ՊՆ-ից։ Դրա հանգուցալուծման հարցում Պապիկյանն ընդգծել է միջազգային հանրության հասցեական գնահատականների անհրաժեշտությունը։ Պաշտպանության նախարարը շնորհակալություն է հայտնել Քոլին Քահալին իրավիճակին արագ արձագանքելու համար։ Քահալը իր հերթին կարևորել է հրադադարի պահպանումը, շեշտել բանակցային սեղանի վերադարձնելու և առկա բոլոր տարաձայնությունները բացառապես դիվանագիտական գործիքա կազմով լուծելու անհրաժեշտությունը։ Քոլին Քահալը հայտնել է ԱՄՆ դիրքորոշումն առայն, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը սակարկման առարկա չպետք է լինեն։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախապատրաստական աշխատանքները չեն դադարել, չնայած ներկա էսկալացիային այսօր ճեպազրույցի ընթացքում հայտարարել է Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչը։ Մարիա Զախարովան շեշտել է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցերով հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովայևն այդ նպատակով սեպտեմբերի 8-ից 9-ը Բաքվում, իսկ սեպտեմբերի 13-ից 14-ը Երևանում է եղել։ Երեքշաբթի օրվանից Հայաստանի սահմանների նկատմամբ սկսված հարձակումից հետո Հայաստանի 3 մարզերի սահմանամերձ համայնքներում վնասվել է 192 բնակելի տուն, որոնցից 60 ամբողջությամբ, այդ թվում օժանդակառույցները, այսօր տեղեկացրեց տարածքային կառավարման փոխնախարար Վաչե Տերտերյանը։ Մի շարք համայնքներ հոսանքազրկվել են հրետակոծության հետևանքով, հեծարակ վերականգնել է, մնացել է միայն ներքին շորժան, որտեղ դեռևս չի հաջողվել իրականացնել հոսանքի ու հեռահաղորդակցության ենթակառուցվածքի վերականգնումը։ Ըստ փոխնախարարի, մարզպետների միջոցով կձևավորվեն հանձնախմբեր, որոնք տեղում բնակիչների աջակցության աշխատանքները կիրականացնեն, իսկ հիմա գործում է աշխատանքի ու սոցիալական հարցերի նախարարության թեժգիծը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը այսօր ընդունել է Հարավային Կովկասի և Վրաստանում ճգնաժամի հարցերով ԵՄ հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարին։ Նախարար Միրզոյանը Տոյվո Կլարին է ներկայացրել ադրբեջանական զինված ուժերի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ նախապես ծրագրված լայնածավալ ագրեսիայի հետևանքով
Ստեղծված իրավիճակը եւ Հայաստանի ձեռնարկած քայլերն ագրեսիան կանգնեցնելու նպատակով հաղորդում է ԱԳՆ-ն։ Հայկական կողմն անթույլատրելի է համարել նաեւ Ադրբեջանի զինված ուժերի կողմից միջազգային իրավունքի կոպտագույն խախտումները, մասնավորապես խաղաղ բնակչության եւ քաղաքացիական ենթակառուցվածքների դիտավորյալ թիրախավորումը փոխանցում է արտաքին քաղաքական գերատեսչությունը։ Հայաստանի դիվանագիտության ղեկավարը շեշտել է, որ ադրբեջանական կողմի նման գործողությունները խաթարում են տարածաշրջանում տևական եւ համապարփ քաղաղություն հաստատելու ջանքերը։ Կարևորվել է նաև հրադադարի ռեժիմի պահպանումը և Ադրբեջանի ագրեսիայի հետևանքների շուտ ապույտ վերացումը։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Հայաստանում գտնվող Արցախի խորհրդարանի պատվիրակության հետ քննարկել է Հայաստանում և Արցախում վերջին օրերին տեղի ունեցող իրավիճակին առնչվող մանրամասներ։ Հայաստանի ազգային ժողովի լրատվության վարչությունը հայտնում է, որ մեկ ժամից ավելի տևած հանդիպմանը անդրադարձել են սեպտեմբերի 13-ին։ Ադրբեջանի զինուժի կողմից Հայաստանի Հանրապետության նկատմամբ իրականացված ռազմական գործողություններին։ Արցախի ազգային ժողովի պատվիրակության հետ Հայաստանում է գտնվում նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը քաղաքական խորհրդակցություններ անցկացնելու նպատակով։ Այսօր ավելի ուշ նախարար Արարատ Միրզոյանն է նաև ընդունել արցախցի պատգամավորների պատվիրակությանը։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է կատարվել Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը վերաբերող հարցերի լայն շրջանակի։ Նման ձևաչափով ընդդրությունների գնան ընդդրություններ մեկ հետ, որը կործանել է երկիրը, ես դեմ եմ եղել և չեմ ուզել, իսկ եթե բաց գերազիպես այդ կործանող նորից հայտնվի ազգային ժողովում, մենք ինչ ենք անում, ընդունելու ենք, որ ինքը արդեն արդարացվել է, ընդունելու ենք, որ ինքը ճիշտ է։ Նայեք, ես էլ էի դեմ այս ընտրություններին, ես էլ էի համարում և միջև հիմա համարում եմ, որ շատ ավելի ճիշտ կլներ, որ ձևավոր էր ժամանակավոր կառավարություն, մեկ տարի անցներ և այդ մեկ տարվանից հետո գնայինք ավելի հանգիստ վիճակում, ավելի հասկանալի, այսպես ասենք, նաև ներքաղաքական առումով վիճակում ընտրություններին։ Իսկապես համարում եմ, որ ճիշտ ճանապարհը սա էր։ Ես ինքս ներգրավված չէի այդ 17-ի ֆորմատի մեջ, բայց աջակցում էի և իմ աջակիցներին բոլորին մենք օգտել ենք, ասել ենք, որ այո, ճիշտ ճանապարհը սա է և իրենք բավական ակտիվ մասնակցում են գործընթացներին։ Բայց այս մարդը չցանկացավ գնալ։ Եվ հիմա մենք ընտրությունները մենք չենք նշանակել։ Ընտրությունները նշանակել է գործող վարչակազմը։ Իրենք են նշանակել։ Հիմա թողենք չգնանք ընտրությունների, ասենք թող գնա մի հատ ինքը վերընտրվի, երկը չէ, հիմա սա է։ Իրեն հարգող մարդը ամսի 10-ին պետք է ինքը իրեն խփեր։ Միգուցե դաժան բան եմ ասում, բայց չեմ կարող դա չասել, որովհետև վերջը 5000 կորուստ ենք տվել, 11000 վիրավոր, հողային կորուստներ և այդ ամենը կարող էր և չպետք է լիներ։ Հիմա այդ նույն մարդը հիմա խոսում է ինչ-որ տղամարդկության մասին։ Այդ մարդը անմիջապես է թուղթը ստորագրելուց հետո, ես չգիտեմ, քանի պամպերսա փոխել։ Եվ որտեղ։ Հասկանում եք, հիմա խոսում են տղամարդկության մասին, ինչ-որ բաների մասին, ամոթի ինչ-որ միտը մի սահման էլ պիտի ունենա, չէ, անսահման է, իրոք անսահման է, հիմա ինչ անեք, սա է։ Բայց քանի որ ընտրությունները նշանակված են, մենք ամեն ինչ պետք է անենք, որ ուղղակի այս մարդիկ խորհրդարանում չհայտնվեն։ Մեկա, խորհրդարանում ինչ-որ մասնաբաժնով հայտնվելու դեպքում էլ չեն կարա իրենք ձևավորել կառավարություն և այս ամենի համար այդ անձնավորությունը պետք է պատասխան տա։ Ստեղ խնդիրը հետևյալն է, որ դա իսկապես չպետք է հաշվի առդարի ձև ընդունի, դա չպետք է վենձետայի ձև ընդունի, ես հասկանում եմ, որ դա չպետք է լինի ինդուլգենցիա, որտեղ շատ թանկ, թանկ երկրի վրա նստեց այդ գործած մեղքերը, բայց սա պետք է լինի արդարադատություն,
Եվ իմ այդ տարբերակումը միշտ առաջարկում եմ, ոչ թե վենդետա, այլ արդարադատություն։ Բայց մենք չենք կարողատի սենց ձևացնել, թե բան չի կատարվել մեր հետ, մեր երկրի հետ։ Որովհետև այս փոսից, պարտվողի սինդրոմի փոսից մենք մի քանի տարի դուրս ենք գալու մեծ դժվարությամբ։ Սա հոգեբանական մեծ ճնշում է լինելու մեր ժողովրդի վրա, մեծ ճնշում, և մենք ուղղակի այս ամեն ինչի վրա աչք փակենք, ասենք, չէ, ինչ որ եղել է, իհարկե չի կարելի։ Դասեր պետք է քաղենք անպայման, և դա դաս պետք է լինի նաև ապակա սերունդների համար, թե ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել։